Միսակ Մանուշյանի անվան թիվ 48 դպրոցի սաներն են։ Նրանց ելույթով է Չարենցի տուն թանգարանում սկսվում գրողի 117-ամյակին նվիրված հանդիսությունը։ Հանճարի ստեղծագործությունները շարունակում են ոգեղեն արժեքներ սերմանել սերունդների մեջ։ Աշակերտների ելույթներից հետո թանգարանին անակնկալ է մատուցում թիվ 136 դպրոցի տնօրենը։ Գրետա Թունյանը Չարենցի այս դիմանկարը 20 տարի սրբազան մասունքի պես է պահել իրենց տանը։ Բանն այն է, որ կտավը վրցնել է ինքը Ռեգինա Ղազարյանը, Չարենցի մտերիմ բարեկամը։ Հենց նա էլ տարիներ առաջ բանաստեղծի 90-ամյակին նվիրված դպրոցական միջոցառման ժամանակ կտավը նվիրել է տնօրենին, եւ ահա այսօր այն ապաստան է գտնում Չարենցի տուն թանգարանում։ 20 եւ ավելի տարիներ Չարենցը ապրել է մեր ընտանիքում։ Եվ այդ ներկայությունը կրթել է եւ իմ զավակներին, եւ իմ թոռներին, ու ամեն ցանկալի եւ հաճելի ներկայություն էր դա։ Բայց իհարկե մենք զգացինք, որ Չարենցի այն դիմանկարն է, այն կերպարն է, որ մի ընտանիքի շրջանակներում չի տեղավորվում։ Այս թանգարանը ինձ համար հիմա ավելի հարազատացավ, որովհետեւ ես այստեղ հավերժին ի պահ եմ տվել Չարենցին։ Թանգարանին նվեր էր պատրաստել նաեւ Եղիշե Չարենցի թոռնուհին Գոհար Չարենցը։ Նա այստեղ ի պահ է թողնում Կոմիտասի թղթե թաշկինակը, որի վրա մեծ կոմպոզիտորի ձեռագիրն է։ Հայտնի է, որ Կոմիտասը Չարենցի համար անգերազանցելի գագաթ էր, պաշտամունքի առարկա։ Իմանալով դա, 1923 թվականին այս թաշկինակը խոստանում է նրան նվիրել Կոմիտասի աշակերտուհին, Աղավնի Մեսրոպյանը։ Չարենցը ինքն է խնդրում, որ իրեն նվիրի, բայց տարիներ անցնում են, այդպես էլ չի ստացվում, որ նվիրի նրան, բայց քանի որ խոստացել էր, տարիներ անց Չարենցի մահվանից հետո նա նվիրում է մորս Անահիտ Չարենցին, որտեղ նա ազնվագույն միանձնավորություն էր Աղավնի Մեսրոպյանը և կարծես իր հոգու պարտքն էր, որ այդ թաշկինակը հասնի Չարենցի ժառանգին։ Տոնական ցերեկույթն ավարտվեց Արահետ երգչախմբի կոմիտասյան կատարումներով։ Երկու հանճարների շունչը մի հարկի տակ։ Չարենցի այս տարեդարձին թանգարանի աշխատակիցները ցանկացել էին շեշտել հայ մշակույթի երկու սյուների, առաջին հայացքից տարբեր, բայց իրականում նույն ակունքից բխող երկու կենարար աղբյուրների դերը հայ ժողովրդի կյանքում։ Նշան Աբասյան, Մեսրոպ Ավետիսյան, Մշակութային ազդագիր։